բայց իդեալի դանդիցներ ես բժիշկու Անժելա Աչիգյոզյաննm շարունակում եմ հարցաշարը նվիրված Ձեր առողջապահական խնդիրներին։ Ուրեմն նախքան այսօրվա բուն թեմային անցնելը ուզում եմ մի փոքր նոցիասի նկատողություն, բայց ուզում եմ այսպես ռեմարկա անել մի երևույթի շուրջ, որը համարյա ամեն օր ինձ է պատահում է։ Քանի որ ես անզամբ այսպես ընտրել եմ շփվել հիվանների հետ եւ զանգերին անզամ պատասխանել, ամեն օր ես ունենում եմ զանգեր, երբ մարդիկ զանգահարում են հարցնելու համար այս կամ այն իրենց խնդրի շուրջ կամ հարցեր են տալիս իրենց բարեկամների մասին, իրենց ազգականների մասին, ընտանիքի անդամների մասին եւ Ական կալում են, որ ես հերախոսով ուրեմն պետք է դիագնոզեմ կամ ամիջապես ասեմ, թե ինչ պետք է արবি այդ բահին։ Ուրեմն, սիրելիներ, ես հաստանում եմ։ Ես հաստանում եմ, որ դուք իմ հանդեպ ունեք վստահություն եւ դուք դրա համար զանգահարում եք ինձ, դուք գիտեք, որ օրվա որևէ պակ ժամին կարող եք ինձ զանգահարել, պարտադիր չէ, որ ես այդ պահին կարողim վերցնել հերախոսազանգը։ Ես լինում եմ Հիվանների հետ, ես դասավանդում եմ, ես նաեւ ինչպես գիտեք, նաեւ նորից ուսանող եմ։ Եվ միշտ է որ հարմար է, որ ես այդ զանգին ամիջապես պատասխանեմ։ Կներեք։ Այսօր մոտ 6 ժամ դասավանդել եմ դեռ դա ծանս մի փոքր խրպոտել եմ։ Ուրեմն եթե ես չեմ պատասխանում ձեր զանգին կամ վերցնում եմ հեռախոսը եւ ասում եմ որ ես հավանաբար մի քիչ ավելի ուշ կզանգարեմ եւ չեմ զանգարում, ներողություն եմ խնդրում։ Ուրեմն ունեմ շատ խիստ էսպես գրաֆիկ, ես իմ վրայ բերեցի դա եւս մեկ անգամ այս չորրորդ ինստիտուտը ընդունվելով բայց դա չի նշանակում որ չեմ ուզում պատասխանել եւ արհամարում եմ խնդրում եմ այդպես չընդունեք դուք կարող եք այն մարդիկ ովքեր ունեն հնարավորություն հերախոսով տեքստ անելու, դուք կարող եք ինձ տեքստ անել եւ խնդրել, որ ձեզ հետ պատասխանեմ։ Այդ ժամանակ դա ակնհայտորեն իմ աչքի araç է եւ ավելի հեշտ է, որ ես կարողանամ ձեզ հետ զանգա արել։ Բայց եթե չեմ պատասխանում, խնդրում եմ նորից զանգա արեք, եթե ձեզ համար ձեր հարցը タリーք հարցը շատ կարեւոր է եւ ինձ պատասխանը ձեզ համար նշանակություն ունի։ Ուրեմն սա առաջին մասը։ Եկրորդ մասը առայն որ խնդրում եմ նորից եւ նորից խնդրում եմ որպեսի դուք չակն կան կալեք որ ես հերախոսով առանց ձեզ տեսնելու կամ տվյալային որևէ մեկ այլ հիվանդի որի համար դուք զանգահարում եք տեսնելու տամ ամբողջական դիագնոզ եւ առավել եւս տամ բժիշկան ինչ որ մի միջոց ինչ որ մի խորհուրդ ինչու համար Դա ես կարող եմ անել միայն այն, այն հիվանդների հետ, որոնք իմ հիվանդներն են, որոնց ես ճանաչում եմ, որոնց ախտորոշումների ես ծանոթ եմ, որոնց վիճակի հետ ես ծանոթ եմ, եւ նույնիսկ երբեմն նույնիսկ այդ դեպքերում լինում է անհրաժեշտություն, որ ես խնդրեմ, որ Կան կլինիկա, որովհետեւսի այդ նոր ստեղծված, ուրեմն, վիճակը, հատկապես եթե դա անցյալի հիվանդներ են եւ ես չգիտեմ այդ նոր իրավիճակի մասին, երբ որպես բժիշկ ոչ թե որպես ինչ-որ փոքրիկ այսպես մաստակ կամ չիդեմ ինչ-որ մի մարդ, որը մի երկու բան է կարծածել, այստեղից այնտեղից բաներ է լսել, ձեզ կարողանամ պատասխանել, այլ լուրջ եմ վերաբերվում իմ մասնագիտությանը եւ լուրջ եմ վերաբերվում ձեզ։ Եթե որևէ մեկ այդպես հերախոսով ձեզ կարող է ինչ-որ բուժում նշանակել, դա բոլերովին ուրիշ խնդիր է, դա կոչվում է թելեբժշկություն, դա բոլերովին այլ պայմաններ է պահանջում, երբ ժամանակ կա, հատուկ ժամանակ է դրամադրվում մարդու հետ անմիջական զրույց ունենալու, տարբեր հարցեր տալու, տարբեր քննություններ անելու հետը, եւ նոր կարող է տալ դիագնոզ կամ բուժում։ Արաչարկել այնэл, այնэл այդ բժիշկն ի՞նչ պատասխանատու է, չէ՞, ուրեմն որևէ լուրջ բժիշկ նման բաներով չի զբաղվի, առավել եւս ես։ Ուրեմն ինչու եմ սրա մասին նշում, որովհետեւ եթե ետ չեմ սխալվում, կամ 3 կամ 3-ի առաջի օրը մի տիկին զանգահարեց եւ եսպես շատ անհանգստացած, Տագնապալի ասեց մեզ մոտ քրիտիկական վիճակ է, իմ քույրը ունի շատ ուժեղ, ուրեմն թթվայինացում ժիշկները ոչինչ չեն կարող անել, կողքից քույրն էլ էր խոսում խրպոտած ձայնով, ակնհայտ էր, որ քիմիական ազդեցություն կա, հայervalած կա արդեն ձայնալարերի վրա, եւ իսկապես ապացուցում եմ, որ ինչ ցաներ վիճակում էր գտնվում, բայց ինձնից խնդրում էին ինչ-որ խորհուրդ, այդ պահին, այդ քրիտիկական վիճակում, այդ մարտուն օգնելու։ Ես դա չեմ կարող։ Ես բազմիցս բացհատրեցի, որ հիվանդին չտեսած, ես չեմ կարող որևէ պատասխանատու ինչ որ 100 տալ թե ինչ պետք է անել եթե Ա այդ ստամոքսահյութը այդքան ուրեմն մեծ քանակությամբ հասնում է վերին շրջանների կերակրափողի։ Խնդրում եմ, ինձ մի դրեք այնպիսի իրավիճակում, որ ես ստիպված լինեմ անդադ բացատրել։ Ձեզ այդ նույն բանը եւ դուք էլ հետո հարցնեք, իսկ որ գանկ կարող եք օգնել։ Եղբայր, նախ եւ առաջ վերցնում եմ ժամադրություն, գալիս եք կլինիկան, ես ձեզ քննում եմ եւ հետո անում եմ իմ մասնագիտական եզրակացությունը եւ փորձում եմ ձեզ օգնացնել։ Հիմա այդ առումով այսպես այսօրվա թեման չէ դրա մասին բայց մի փոքր ասեմ, ավարտեմ։ Ինչու՞ համար։ Որովհետև եթե մենք ասենք արևմտյան բժշկության մեջ ունենք էսպիսի հիվանդություններ, ինչպես ասեն գաստրիտն է, այսինքն կստամոքսի, լորզաթա անտիբոյբոքումն է, որի պատճառով կարող է լինել թթվայնության բարձրացում, կամ կարող է լինել, ասենք, կոչվում է գաստրիտ, կամ կարող է լինել էրոզիվ գաստրիտ, էրոզիվ գաստրիտ, да, երբ արդեն վերքեր են առաջանում, կամ կարող է լինել, ասենք, նո pay with H pylori infection, այսինքն հելոբակտեր պիլորի բակտերի, բակտերիայի բակտերի միջոցով առաջացած ուրեմն ինֆեկցիաներ, որի հետևանքով կարող են լինել այսպիսի բորբոքային process-ներ, դրա այդ մեկտեղ կարող է լինել նաև այլ խնդիրներ կարող է լինել աստվաչյանի ուռուցկներ, կարող է լինել այլ խնդիրներ, որոնք առաջացնում են ստամոքսային հյութի արտադրության բացասում, բայց արև վելյան բժշկության մեջ նաև կա այսպիսի հասկացողություն, որ լարթի вороշ ախտահարումների ժամանակ լարթը կարող է ազդել, ուրեմն ստամոքսի վրա եւ առաջացնել խնդիրներ, այսինքն ստամոքսի հետ կատարվածը կարող է լինել երկրորդական հետեւանք այլ խնդիրների դրա համար լուրջ մտեցում է առաջեժտ, պատասխանատվություն մտեցում մոտ, է առաջեժտ, որբեսի նման բուժում, բուժումով զբաղվենք։ Հիմա <coughs> ասելով դա, պետք է նշեմ նաեւ որ արևելյան բժշկության մեջ երբ դու ընտրություն ես կատարում բուժման այս hyperacidity, acid reflux-ի այս ընկդթվանության բարձրացման եւ դեպի վեր գնալու համար баազմաթիվ ուրեմն մոտեցումներ կան բայց հիմնականում հիմնականում ուրեմն կա պետք է կողմնորոշվել դա տակ տեսակ է կամ սառը տեսակ իհարկե շատ բարձր հնչում այդ տակ կամ սառը տեսակը խնդիրը տակության եւ սառնության մասին չի խոսքը այլ կան որոշակի process-ներ որոնք որոնց նորիվ մենք կարող ենք դիագնոզել որպես տակ խնդիր եւ սառը խնդիր։ Դրա համար ես այսօր եկել եմ մի խոշոր գրկով, այս գիրքը 쌓ի այսպես ասած ներեկի արկե փոկվել է, է, այսպես խոշոր գրկով, որպեսի ձեզ մի փոքր տեղեկացնեմ այն մասին, թե ինչ ինչպիսի սիմպտոմներ է տակի ժամանակ ինչպիսի սիմպտոմներ է սառը ժամանակ եւ ըստ դրա բոլորովին տարբեր բուսական մոտեցումներ պետք է լինի դրա համար շատ դժվար է Որը ունен հեռախոսով այդպեսի կոգնորշում լինել։ Հիմա կհասկանանք ինչու։ Օրինակ՝ տակ վիճակի սիմպտոմներն են։ Երբ ունենք կողերի, տակի այսպես լցվածության զգացողություն եւ ցայն, ցա եւ ցավ, եւ բերանում, բացի այդ թթվայնության բարձրացման այդ մասին, բերանում նաեւ լինում է եղու զգացողություն, որովհետեւ այստեղ կապված է լյարթի լեգապարքի, լյարթի հետ եւ այդ ժամանակ կարող է այնպեսի իրավիճակ ստեղծվել, երբ լեղին փոխանակ գնա, լցվի միայն 12 մատնյա աղիկ, նա կարող է բարձրանալ եւ մտնել ստամոքս, առաջացնել գրգռված վիճակ, ստամոքսի պատերի առաջացնել թթվայնության գերարտադրություն եւ դուք կունենաք այդ հետեւանքով այսպիսի վիճակ։ Ուրեմն պետք է անմիջապես կողնորոշվել նաեւ լեղապարքի վրա թե ինչ խնդիրներ են, ինչու լեղին ինչ պատճառով է այդպես շատ արտադրվում, լցվում դեպիստամոքս գնում, անցնելով պիլորուսով, անցնելով այդ այն ուրեմն դռնով, որը պետք է փակ մնա եւ լեղին չթողնի հասնել ստամոքս, ուրեմն պետք է աշխատել դրա վրա։ Մեկ այլ նշան։ Երբ ստամոքսի ներքև ստամոքսի հատվածում, այսինքն կրծոսկրից ներքև, այսպես փկվածություն է, կա թթվայնության geryartadrutyun եւ թթուն բարձրանում է վերև, առաջանում է սրտխառնոց, հետտալ և բղկոցներ, այստեղ եւս կարող է լինել լարթի հետ կապված խնդիրներ, սրանք տակվիճակներն են։ եւ լեզուն, շատ կարեւոր է տեսնել լեզուն։ Լեզուն լինում է կարմիր եւ ունենում է դեղնավուն, այսպես փառ, հատկապես <coughs> դեպի ավելի հետևի մասում, եւ пульսը լինում է այսպես կարծես թե ձգված, પરાնի ձգված էպես պարանի երբ որ зерքես տարիս եւ արագացած հա Եվ այստեղ ուրեմն մենք օգտագործում ենք բոլորիովին ուրիշ բուսական խումբ դրա համար։ Եվ որ պեսի ça չլինի տատիկ պապիկի կամ չգիտեմ ինչի ասած, ես ձեզ ներկայացնում եմ կլինիկական գիտական աշխատությունների հետևանքներ։ Օրինակ, այս պարագայում օգտագործում է Zojimwan կոչվող բուսախումբը, բայց իհարկե յուրաքանչյուր մարդու համար, յուրաքանչյուր դեպքի համար գախված նրա տարբեր սիմպտոմներից այդ հիմնական բուսախម្պին, որը ի դեպ կազմված է, ասեմ, ձես կազմված է երկու բույսերից, ավելացվում են եւս 6, 8, 10 տարբեր բույսեր համապատասխանեցնելու համար կոնկրետ այդ տվյալ անձնավորությունը։ Եվ պետք է ասեմ, որ օրինակ гастриտի դեպքերում, օրինակ կլինիկական աշխատանք, որտեղ 24 հատ ռացիոնենտներ կային, 10 դղամարտ եւ 14 կին, եւ նրանք բուժման ընթացքում ուրեմն որոնք 6-ից 7 տարի ունեցել են այդ խնդրը, բուժման ընթացքում 20 ոգի պացիենտները ամբողջովին լավացել են, 3-ը բավականաչափ ուրեմն ցուցաբերել են բավականաչափ պրոգրես, եւ միայն մեկ պացիենտն է, որը, որը որը ոչ մի օգուտ չի ստացել։ Այսինքն 90-ը 5.8% ունենք լավացում եւ ընդ որում դրանցից այդ 20 հիվանները, 24 հիվաններից լարժե կ լավացել են։ Դա гастриտի դեպքում։ Էրոզիվ гастриտի դեպքում, երբ խոցային гастриտը եւ արդեն խոցեր կան։ Ուրեմն վերցրել են 44 հիվանդ եւ 95.8% էֆեկտիվություն կա, բայց նորից եմ ասում, այս հիմնական երկու բույսերի հետ միասին ավելացվում են այլ բույսեր ըստ համապատասխան այդ հիվանդի։ Էպիգաստրիկ, այսինքն ստամոքսի ցավերի համար նորից կարող է կարելի օգտագործել այս բուսամիջոցը, բայց ell-ը ավելացնելով եւ ինֆեկցիաների ժամանակ H. pylori որ ինֆեկցիաների ժամանակ ուրեմն 133 ծանրացել այս բուժախម្բով եւ 86-ը լարժեկ բուժված են ընդ որում օգտագործել են մեկական ուրեմն դեղահաբ կներեք էս անգլերեն ծամճապես թարգմանում եմ երկու շաբաթվա ընթացքում եւ մի կուրսը երկու կուրսից հետո այսինքն 4 շաբաթվա ընթացքում մի ամսում ամբողջապես լավացել են այսինքն կա լավանալու միջոցներ։ Իհարկե ձեզ տալիս են, եթե H pylori-ը կա, տալիս են անտիբիոտիկներ, բայց դուք լավ գիտեք, որ երբեմն օրինակ շատի վաններ կան անտիբիոտիկներ խմում են, սակայն դրանից ոք լավացում չի լինում, որովհետև այդ H pylori-ով չի համանափակվում։ Ինչպես ասեցի, հնարավոր է, որ Այդ բորբոքային պրոցեսի հետ միասին, ինֆեկցիայի հետ միասին լինել նաև լարթի, լեգու եւ այլն խնդիրներ, որոնք կարող են լրացուցիչ բարդություններ առաջացնել եւ միայն այդ անտիբիոտիկով հնարավոր չէ բուժել դա։ Դրա համար այս բուժամիջոցը, միջոցը, որի հետ միասին ես ավելացնելու եմ այլ բույսեր, համապատասխան կոնկրետ ազնվարության կարող է այտ ամբողջ խնդրի հարցը լուծել։ Ուրեմն, ընդworում պետք է ասեմ, որ մարդիկ ովքեր որ ասպիրին են օգտագործում եւ ասպիրինի պատճառով է լինում այդպիսի թթվայնության բարձրացում, այս դեղաբույսերի միջոցը եւս կարող է օգտակար լինել ապաշտպանողություն, որպես ապաշտպանում իրենց տամոքսի լորզաթաղանթին։ Ուրեմն, սա տակ վիճակների համար է, իսկ սառը վիճակների համար Բոլորովին ուրիշ տեղաբուսային խումբ է օգտագործվում կոչվեշյան քա լյուջիվան զի տանկ եւ այստեղ հիմնականը ուրեմն 8 բույսեր են բայց նորից եթե կարիք կա յուրաքանչյուր մարդու համար ավելացվում են տարբեր բույսեր եւ այդ համապատասխանում է տվյալ կոնկրետ ինдивиդուալ մոտեցումով կոնկրետ մարդուն օրինակ այս ֆորմուլան օգտագործվում է երբ կա քրոնիկ ատրոֆիկ гастриտ երբ լոզաթաան սկսում է ատրոֆիայը, ենթարկել ձևափոխման, ենթարկվել гастриտների համար, նաև irritable bowel syndrome-ի, երբ մարդը շատ հաճախակի գնում է զուքարան, եւ բորբոքային process կա իր նաև ոչ միայն ստամոքում, այլև աղիներում, ուտելուց հետո ամիջապես վազում է, նաև stomatitis-ի համար էլա ստոմատիտի համար դա նշանակում է լնդերի բորբոքում, բոր, բերյանի խորոչի բորբոքում, ինչպես նաև վիրահատությունից հետո առաջացած փորլուծության համար, հղիների մոտ առավոտվա սրտխառնոցի համար, անորեքսիայի համար, երբ կա բացակայություն սա սառի վիճակն է եւ այս Ուրեմն, acid-ի հետ միասին թթվանյութան հետ ուղեկցվող նաև այսպիսի խնդիրներ կարող են լինել, եւ այս դեպքում, օրինակ, ուղեկցված է լինում թթվանյութան բացահայտումը ախորժակի կորուստով, ուղեկցվում է փկվածությամբ, բղկոցով, ասենք սառի վիճակնային բնորոշը փորլուծությունը, լինում է նաև այսպես փկվածության զգացողություն, ընդհանրապես կրծկավանդակում եւ այդ ժամանակ արդեն սրտխառնոցը եւ հետտալը գիտեք այսպես մի փոքր տարբերվում է քան ուրեմն այն տակ ժամանակվա սրտխառնոցին եւ հետտալուն եւ ընդ որում լեզուն եւս կարող է տարբեր նշաններ ունենալ քան այն կարմիր լեզուն եւ այդ դեղին փառը կարող է լինել սառը վիճակ, որի պատճառով փառը կարողելն էլ նորից այսպես խիթ, բայց <th>ի պես, բայց սպիտակ գույնի, ոչ թե դեղին։ Ուրեմն այս բոլորը ձեզ ասեցի այն պատճառով, որ, <coughs> դուք, որ դուք ոչ թե նեղanak ինձանից, որ ես չեմ ուզում պատասխանել հերախոսով եւ դες ամիջապես ասել, ինչպես բժուժ եք, այլ այն պատճառով, որ դա պատասխանատու գործ է եւ բոլորովին տարբեր խնդիրներ կարող են լինել։ Ես նորից ուզում եմ ձեզ հիշեցնել տարիներ առաջ այդ նոպալիա մանյան, որ գույցուններ մեր համայնքում, երբ վաճառում էին այդ կակտուսի բույսի հյութը կամ ջուրը կամ չգիտեմ ինչ է այն պատրաստում Աթնոպալյան եւ մարտիկ արկղներով վերցնում էին, որովհետեւ այս նոպալյան բույժը ունի ինչպես ասենք մենք ռեկլամներում ունենք, չէ՞, մեր հանրության մեջ։ Մենք հայրս շատ հավատացող մարտիկ են, ամեն ինչին հավատում ենք այնպես ինչպես որ ասում են, բայց չկա այս ցենզուրան։ եւ այթնոպալյան, քանի որ ինքը կակտուսից է ստեղծված, ինքը սառներ եւ տակ Հիվանդությունների ժամնա կարող է օգտակար լինել տակարթիտների ժամնակ բորբոքային տակ վիճակների ժամնակ, բայց սառը վիճակների ժամնակ մարդկանց շատ մեծ վնաս է տալիս։ Ուրեմն ինչու եմ սա ասում, որովհետև մարդը կարող է ունենալ երկու հարևաններ, երկուսը արթրիտ ունեն, երկուսն էլ գնում են, մեկին օգնում է, մեկին չի օգնում։ Ինչ պատճառով, որովհետև չեք ախտորոշված մասնագետի կողմից, արդյոք դեզ մոտ տակ վիճակ է, թե սառը վիճակը, եւ դրա համար ուրեմն կարող է սխալ բ ուժում ընդունել, որը ձեր հարևանի համար կարող է լավ լինել, իսկ ձեզ համար կարող է խնդրեմ առաջացնել եւ ավելի վատացնել ձեր վիճակը։ Ուրեմն այսքանով այդ հերախուսազանգի հետ կապված ուրեմն խոսակցանը, ուզում եմ ամփոփել այս խոսակցությունը եւ խոսել մեկ այլ քննդրի մասին։ Այսօր ուզում եմ խոսել մեկ այլ քննդրի մասին, որովհետեւ մեր հանրության մեջ կա այսպես թյուր պատկերացում, գիշերਾਂ միզության վերաբերյալ, երբ դա վերաբերվում է երեխաներին, որոնք այսպես հասարակ խոսքերով ասած տակը 치շիկ են անում գիշերները, եւ եկեք միզան գուակի վերցնեմ եւ այտո էլ չեմ վերցնի։ Այո, լսում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Անջելայի հաղորդումն է, չէ՞, դոկտոր։ Այո, ես լսում եմ ձեզ։ Հո, լսում եք ես մի հարց ունեմ ձեզ։ Այո։ Ին նու մոտիկ տանը ես եր 77 տարեկան քնտրեց եկնի հարցնա իր ամտ շշուն ուին ճշումը կարգավորեցին բայց առավոտներ նորից քրկնվում ի՞նչ է կարծում ինքը եթե գա դերնոթոքյան կարող է քո քույր շունի փանոց սիստալետոս ցեղների բանով արծենք շատ լավ կարող է դրանից հա շնորհակալություն շնորհակալություն հիմա պատասխանեմ ուրեմն նախև առաջ շնորհակալություն զանգի համար ես պիտի Նորից կրկնեմ այս նույն խոսքը որ բնականաբար ես այդ մարդուն չտեսա չեմ կարող ասել իսկ այն ճնշումը այնպես մի բան է որ ինքը կախված է բազմաթիվ գործոններից սկսած սրտի աշխատանքից որպես պոմպ վերջացած նյարդային համակարգից որը հետեւ մենք ցերեքը ունենք սիմպաթիկ նյարդային համակարգի գերակշռություն դիշերը ունենք պարասիմպաթիկի իսկ առավոտյան պարասիմպաթիկը երբ դա հանգստությունն է դա Մարսողությունը, հանգստությունը մենք զարթնում ենք եւ ամիջապես սկսվում է օրը եւ պետք է ժամանակի ընթացքում մեր ճնշումը, մեր շնչառությունը, մեր պուլսը գնալով արագանա, ավելի բացանա, բայց կարող է լինել խաթարումներ եւ ավելի բաց է ճնշում լինել։ Դա ունի կողորձներ կան սիրտանոթային համակարգի վերաբերյալ, հորմոնալ համակարգի վերաբերյալ եւ այլն եւ այլն։ Դրա համար բնականաբար լավ կլինի, որ ես այդ մարթուն տեսնեմ, խոստանալ, որ ես կարող եմ այդ մարթուն բujել, ես երբեք երբեք ոչ մի խոստումներ չեմ տալիս, ես միայն խոստանում եմ ասելով որ իմ լավագույնը, իմ գիտելիքների լավագույնը կարող եմ տնել դրա մեջ։ Էնպես որ իմ գործն էլ է բարդ, ասեմ ձեզ, ինչիու շատ հակիրճ։ Մարտիկ շատ հաճախ գալիս են ինձ մոտ արդեն դեղեր ստացող մարտիկ են։ Եվ այն բուժումները, որ ես եմ անցկացնում, շատ քիչ մարդիկ կան, որոնք գալիս են առաջին հիվանդության ժամանակ, դեռևս որևէ դեղ չստանալով գալիս են ինձ մոտ։ Եվ այդ ժամանակ ես կարողանում եմ իմ ամբողջ գիտելիքները այդտեղ ներմուծել։ Օրինակ մարդ կա, որ ունի пսորիաս, եւ այդ пսորիասի համար ինքը դեռ դեղ չի ստացել, գալիս է, ես պատրաստում եմ пսորիասի համար համապատասխան իր վիճակի, իր տեսակի, եւ նա գնում է խմում է եւ լավանում է, հա։ Բայց երբ արդեն կա ճնշման դեղը և մարթը բուժման մեջ է։ Լավագույնը կլիներ, եթե ես կարողանայի իրեն բժշկի հետ միասին միաժամանակ իմնել տալ եւ այդ բժիշկն էլ իրեն հսկեր եւ դեղերի ուրեմն փոփոխություն կատարվի կամ ասենք դոզաների փոփոխություն կատարվի։ Այդտեղ իմ գործը մի քիչ բարդանում է, որովհետեւ բժիշկների հետ հաorthակցությունը չեմ ոսում, ասենք ավելի խիստ արտահայտվում, բայց շատ դժվար է, հա բայց կարող եք ինքը գալ ես իրեն կնեմ պապ կուտայ կկարող եվ կկարողանամ պատճառը հետևանկային այդ կապը տեսնել եւ կփորձեմ օգնել կան բազմաթիվ ճնշման համար բուսական միջոցներ կա նաեվ ասողնաբուժություն եւ ականջի եւ մարմնի ասողնաբուժություն որը կարող է օգտակար լինել ես ունեմ հիվանդներ որոնք շատ մեծ ուրեմն այսպես progress-ով կարողացել են իրենց ճնշունից զերծացնել կան մարդիկ որոնք չեն կարողացել կան մարդիկ որոնց ես տալիս եմ ճիշտ բաներ բայց իրենց վրա դա չի ազդում։ એમ պես որ ես կընտրեի որպեսի զանգահարեն ժամադություն վերցնեն կհանդիպենք, դրանից հետո արդեն հայտնիկը լինի։ Ուրեմն <coughs> ես ի մաս չեմ վերցնելու այլ զանգ ուզում եմ խոսեմ այդ կարևոր թեմայի մասին գişերը ուրեմն տակը չիշի կանելու այսպես ասած problemli մասին։ Բան նրանումն է որ իհարկե մենք առաջին տարիների ընթացքում փորձում ենք սովորեցնել երեխային ապահել մեզը եւ տակը ճանել եւ դրա շնորհիվ նաեւ զարգանում է նաեւ գişերի ամիզության բացակայությունը սակայն կան բազմաթիվ երեխաներ, հատկապես տղաների մոտ ավելի շատ է արտայթվում, քան աղջիկների մոտ, որոնք ուրեմն չեն կարողանում եւ դիշերը նրանք ուրեմն տակտ են անում, եւ սա լուրջ խնդիր է, սա սոցիալական խնդիր է, նաեւ հոգեբանական խնդիր է, եւ բնականաբար պետք է հասկանալ, ինչ պատճառներ կարող են լինել։ Կարող է լինել այնպես, որ երեխայի միզապարկը ուղակի փոքր է, իր զարգացման ընթացքում միզապարկը փոքր է, եւ այս փոքր միզապարկը չի կարող անում ողել գişերը մեզը կարող է լինել նաև այսպիսի հասկացողություն երբ այն ներվերը որոնք միզապարկի պատի մեջ են չեն կարողանում այդ ինֆորմացիան ստանալ եւ ճանաչել որ միզապարքը լեցված է որ պեսի հաղորդեն Իմպուլսներ ուղեղին զարթնեցնեն երեխային եւ նա կարողանա գնալ եւ ուրեմն զուքարան ու կամ որտեղ որ պետք է անի, ուրեմն միզի։ Կարող են դնել հորմոնային իմ բալանսի խախտում։ Մենք ունենք հորմոն, որը ստիպում է մեզ միզել եւ ունենք հորմոն, որը հակամիզային է։ Եվ երբ એમն կան երեխաներ, որոնց մոտ այդ հակամիզային հորմոնը դեռevս ամբողջապես չի զարգացած եւ դրա համար նրանք չեն, նրանք մեծ քանակությամբ ուրեմն մեզ են արտադրում եւ չի եւ չեն կարողանում ուրեմն կարկավորել գիշերային այդ միզելու խնդիրը։ Կա լինում է երբեմն նաեւ որ երեխաները հիվանդանում են, ունենում են միզածորանի, միզուղիների բորբոքումներ, եւ այն առնanak շատ կարեւոր է տեսնել, արդյոք երեխան հաջախակի է գնում շուկայան, արդյոք մեզը իր գույնը փոխել է, արդյոք ավելի վարթագույն է կամ կարմիր է, ուրեմն դա արդեն խոսում է ինֆեկցիաների մասին եւ դրա հետեւանքով դժերը կարող է երեխան չկարողանալ։ Լինում է նաեւ քնի ապնի, այսինքն տոնզիլների մեծության պատճառով, հաճախակի հիվանդացության պատճառով կարող են այս նշիկները մեծացածնել, որոնք سەխմում են ի թուլտալից որ նորմալ շնչի երևան, եւ նրա մոտ քնի խանգարումներ կան, եւ դրա հետևանքով նաեւ կարող է լինել գիշերամիզությունը։ և, Նաեւ նշաններից մեկն է գիշերամիզությունը, հատկապես եթե շատ է միզում երևան, եթե անընդհատ ծառ아վում է, եթե այսպես խանգարվ տա իրեն մետաբոլիզմը եւ կարող է ասենք նա հոգնած է եւ չնայած ուտում է բայց կա քաշի կորուսում կարող է դրանք լինել շաքարախտի առաջին նշաններ դրա համար պետք է ուշադրություն դարձնել բացի դրանից եթե քրոնիկ փոր կապություն կա երեք այpmod կամ որևէ մարտումություն հա Եթե քախրոնիկ կա փոր կապություն, ապա այն նույն կներեք, հրոնիկ փոր կապություն, այն մկանները, որոնք միզարցակման են մասնակցում, այդտիսի ավել շուտ կոնտրոլի տակ են паում, եւ այն մկանները, որոնք մեր կեղտն են կոնտրոլի, մեր կղղելու պրոցեսն են, կոնտրոլի տակ паում, նրանք նման մկաններ են, եւ մեկի խաթարման հետեւանքով կարող է նաեւ առաջանալ այդ քրոնիկ փոր կապության անընտունակության կեղտը դուրս գալու այդ մասին կարող է լինել նաև դժվարություն մեզը պահելու։ Բացի դրանից իհարկե կարող է լինել նաև կառուցվածքային խնդիրներ, որը արդեն ուրիշ խնդիրներ են բացի դրանից ստրեսը եւ այս անգզայթին եւս կարող են նպաստել օրինակ երեխաներ կան որոնք ավելի մեծ տարիքում են եւ փոքր քույր կամ եղբայր են ունենում դա իրենց մոտ կարող է առաջացնել հոգեբանական խնդիրներ եւ այսպիսի հետեւանքներ ունենա կամ եթե ասենք կան ընտանիքում հայրը, պապը ունեցել են այսպիսի ռոբլեմներ կյանքի ընթացքում երեխայimod եւս կարող է այսպիսի բան լինել եւ հաճախ նաեւ պատահում է այդ attention deficit ունեցած երեխաների մոտ։ Ուրեմն ես պետք է ասեմ, որ դրա համար գոյություն ունի բժիշկ շատ հստակ միջոցներ, եւ այս իմ 4-րդ ինստիտուտի, ուրեմն ճնորհիվ, ես կարող եմ երեխաներին դա լրիվ անվտանգ եւ բացարձակապես անվտանգ է, բացար է հիպնոզի միջոցով կարելի է բուժել դա, կամ նաեւ բույսեր, որոնք նպատակաուղված են, այսինքն բուն պատճառի վրա աշխատելով կարող է այդ բույսերի միջոցով նաև բուն պատճառների վրա ազդել բայց հիպնոզը հանդիսանում է հրաշալի միջոց որովպես երեխաների մոտ կարողանանք այդ խնդիրը լուծել եւ բուժել։ Ես հիմա արդեն սկսել եմ իմ աշխատանքները այդ իմաստով եւ խնդրեմ ձեր երեխաների համար դա մեծ ստրես է, երբ նրան գիշերը տակը քիշիկ են անում եւ այստեղ ուրեմն եւ իմ հիպնոսի աշխատանքն է եւ դա պիտի լինի ավ զայնագրություն, երբ այդ զայնագրությունը իրենք նայեն տանը ոչ միայն այդ սեսիոնի ժամանակ, այլ եւ այդ զայնագրությունը տանում են իրենց հետ տուն եւ այդ զայնագրությունը նույն այդ հիպնոսը տանը կատարել ում է եւ երեխաները կարողանում են վերականգնել իրենց հնարավորությունը դիշերը վերկենալու, զարթնելու, այդ խորը քնի մեջ չլինելու եւ արդեն յենթագիտակցաբար գիտակցան վրա աշխատելով կարող ես հասնել շատ դրական արդյունքների։ Այնպես որ եթե այդտեսի խնդիրներ կան, խնդրեմ մեծ հաճույքով ես կարող եմ ձեր երեխաներին եւ ծезել, եթե ձեր մոտ խնդիրներ կան, այդտեղ արդեն ուրիշ մեծ հասակում արդեն ուրիշ խնդիրներ են, կարող եմ ձեզ օգտակար լինել։ Այնպես որ իհարկե հոգեբանական իմաստով մեծ problemle դա երեխայ համար այդ ամոթի զգացողությունը ինքնահաստատման ցածր մակարդակ կարող է զարգանալ, երեխաները կարող են տարբեր ակտիվություններից ուրեմն հետ մնալ եւ բացի դրանից կարող են առաջանալ машքի այսպես բորբոքումներ, որը ոչ մեկն էլ հաճելի բան չէ։ Լավ, այսօր այսքանը Են կարծում եմ շուտ շատ արագ էի խոսում, որ կարողացա ինչ-որ բան ամփոփել։ Ուրեմն կհանդիպենք մյուս շաբաթ 8-ի ուղիղ եթերում, իսկ իմ հաւorthությունների կրկնությունները երկու անգամ յևս կարող եք դիտել շաբաթվա անթածքում։ Շնորհակալություն, մինչ մյուս չորեքշաբթի ուղիղ եթերում։